Ես որոշել էի քննարկման ընթացքում, մտքերի փոխանակության ընթացքում թողնել ավելի մասնագիտական քննարկման համար, եւ պարոն Աբրահամյանը վստահաբար ավելի խոր է, անհամեմատ ավելի խոր է դիտելիքներ ունի այդ հարցում, բայց քանի որ պարոն Քոչարյանը հնչեցրեց իմ անունը մի քանի անգամ, ինչպես նաեւ քանի որ քաղաքական մի շարք հարցերի մասին խոսք գնաց, ստիպված եմ ելույթ ունենալ։ Նախ սկսենք նրանից, որ Տեկնածուն խոսում էր խորհրդարանական դիվանագիտության կարևորությունից։ Պարոն Քոչարյանը հանդիսանում է թե ՆԱՏՕ-ի և թե ՀԱՊԿ-ի խորհրդարանական ժողովի պատվիրակության անդամ, այնուհետև ՆԱՏՕ-ն երկու անգամ պատերազմից հետո արդեն տեղի ունեցել նիստ, որի ընթացքում ձեր կողմից ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող Թուրքիայի ներգրավվածության F-16-երի և այլնի մասին բարձրաձայնման փաստ ես ԱԺԿ-ում չգտա։ Ձեր եզրափակիչ ելույթում կուզենայի լսել, թե ինչ է արել մեր Բարի, ձայն չտվեցին, ես կարծում եմ, որ ամեն գնով անհրաժեշտ է դրան հասնել, կարծում եմ, կպարզաբանեք, չէ, ձեր որոշումը։ Հիշեցնեմ նաև, որ մենք այսօր փորձում ենք Հայաստանի Հանրապետության հանդեպ առաջադրված է, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության հարցերով մշտական ազգաժողովի նախագահի պաշտոնում ընտրել մի մարդու, ով որ նախորդ գումարման ազգային ժողովի աշխատանքների շրջանակներում ասել էր, որ անհրաժեշտ է դիվանագիտական հարաբերություններ երկկողմ հաստատել Ադրբեջանի հետ։ Տեսակնութ հարկ է։ Երբ որ մենք խոսում էինք Արցախի մշտական հանձնաժողովի մասին ու անդադար ասում էի, որ երբեք չի կարող ազգային ժողովը հայտնվել լուսանցքում Արցախի հարցի վերաբերյալ, անդադար քննարկվում էր, որ նման խնդիր չկա։ Բայց պարոն Քոչարյանը այսօր մեր գործընկերոջ հարցին պատասխանելով ասաց, որ բանակցություններ ընթանում են գուցե այսինչ մարդու, գուցե այսինչ պաշտոնյայի, կամ տեղյակ չենք, կամ չեք ուզում բարձրաձայնել։ Իմ կարծիքով ավելի ընկալելի կլներ հասարակության համար, եթե դուք պարզապես ասեիք, որ դա գաղտնի ինֆորմացիա է եւ չեք ուզում բարձրաձայնել։ Համենայն դեպս, երբ որ դուք պնդում եք, որ երբեք չի կարող ազգային ժողովը լուսանցքում հայտնվել, ձեր գործընկերից շատ շատերը ասել են, որ բացարձակ տեղյակ չէին նոյեմբերի 9-ի փաստաթղթից։ Ավելին ասեմ, հունվարի 11-ի փաստաթղթի վերաբերյալ տեղեկատվության մասին էլ այնպես առանձնապես ինֆորմացիա ես չեմ հանդիպի։ Հիմա այստեղ երկու տարբերակ կա, կամ ձեր գործընկերները, որոնք ասում էին, որ կապ չունեն այդ փաստաթղթի հետ, ստում են, կամ էլ բոլորդ խմբային պատասխանատվությունը կիսում եք այդ փաստաթղթի համար։ Եկեք կողմնորոշվենք, որպեսզի հասկանանք քաղաքական պատասխանատվությունը ում նկատմամբ։ Գիտեք, ես ինքս իմ առաջ մեղք գործած կլիներ, եթե պարոն Քոչարյանի տեկնացության քննարկման ժամանակ չհիշեցակեի, թե ինչ բառամթերքով է խոսում պարոն Քոչարյանը լրագրողների, կին քաղաքական գործիչների հետ, որը իմ ընկալման մեջ անթույլատրելի է։ Պարոն Քոչարյանը այսօր անուղակի կերպով մեղադրեց բանակին նոյեմբերի 9-ի իրավիճակի հետ կապված։ Դուք ասիք, որ կան սպաներ, կան զինվորականներ, կան զորավարներ, որոնք գրավորական կեցված, զինվորական մամազգեստ են հակած, բայց այդքան էլ պատրաստական չէին աշխատում։ Հայոց բանակը մեղք չունի։ Հայոց բանակը նույն հաղթական բանակն է, որը հաղթել է 90-ականներին։ Ես չեմ փորձում փոքրացնել ձեր մասնակցությունը դրան, ոչ մի դեպքում, պարոն Քոչարյան։ Եվ նույն բանակն է, որը հաղթել է ապրիլյան քառորիայի ժամանակ։ Մեղավորը, այսինքն միակ փոխված բանը ղեկավարությունն է երկրի։ Եթե մնացած ամենը անփոփոխ է, փոխվել է այդ մի բանը, ապա մեղավորը, խնդիրը, խնդրեմը այդ մի կետում է։ Այնպես որ ես չգիտեմ ինչ ֆորմատով եք փորձելու անել քննիչ հանձնաժողովի եւ այլնի դրամաբանության մեջ, բայց ամենաթիվս մեղավորներ բանակում չփնտրեք։ Ինչ վերաբերում է 44-օրյա պատերազմի հետաքննիչ հանձնաժողովի հետ կապված, ես դա ասել եմ բազմից եւ կասեմ նորից։ Ես լավ չեմ պատկերացնում այն ֆորմատը, երբ մեղսակիցները քննում են հանցագործությունը։ Շարունակելով, դուք շատ խոսեցիք Telegram ալիքների մասին, խոսքը Telegram ալիքի մասին չէր գնում, բացարձակ կռունկի հետ կապված, այդ հիշատակումը կատարել է Շիրակի մարզի բնակիչ, մի քանի գրառումներ կան Շիրակի բնիկ բնակիչների կողմից, որոնք ես կարդացել եմ, բայց եթե Telegram կանալների այդպիսի կարևորություն տայինք, եկեք մի ուրիշ քննարկում ծավալենք Telegram կանալների։ Վերջերս ձեր իշխանական քարոզչամեկենան Telegram կանալներով, այսպես ասած, սլիվ էր տվել, որ նորանշանակ պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը
հրաման է տվել մի մետր էլ առաջգան կրակեք։ Միատ ինձ կասեք, այդ երբ էր դրա հակառակ հրաման եղել։ Այդ պաշտպանության նախարարը պետք է հրաման տա, որ մի մետր էլ առաջգան կրակեք։ Ինչքան ֆեյք կար ԿՊԵ-ական, դա տարածում էր Facebook-ում։ Ուրեմն ընդունեք կամ, որ այն տեղեկատվությունը, որի մասին մենք խոսել ենք, որ եղել է հրաման չկրակելու, համապատասխանում է իրականությանը, կամ էլ պաշտպանության նորանշանակ նախարարը եկել է, ով տարրական հրամաններ ա տալիս, որոնք բխում են կանոնագրքերից։ Մեր գործընկերը պարոն Ղահրամանյանը որոշեց այսպես կոչված ժողովրդական ցույցեր անվանել Ղահրամանյանի հավաքները։ Այնտեղ ձեր հայրենակիցներն էին պարոն Ղահրամանյան այդ թվում նաև ես խորհուրդ կտայի հարգանքով խոսել, որովհետև չարժի մեր համակարգացիների ցասման մասին այդպես խոսել։ Նույն հաջողությամբ կլինեն մարդիկ, որոնք 18-ի դեպքերը կանվանեն այսպես կոչված ժողովրդական։ Ինչ վերաբերվում է շենքեր գրավելուն, ես չեմ սխալվում, պարոն Քոչյանը օգտագործեց այլանդակություններ տերմինը, կարծում եմ խոսքը գնում էր հենց նոյեմբերի 9-ի դեպքերի մասին, որովհետև պատիվ եմ ունեցել մասնակցել հետագայում Բաղրամյան փողոցի Հանրապետության հրապարակում, ցույցերի ընթացքում ԵՊՀ ժողինստիտուտ կենտրոնի թաղապետարան վարչական շրջանի ղեկավարի գրասենյակ ակցիաների, մուտք գործելու ակցիաների մասնակիցը լինել, ու ձեր վարչակազմը ինձ վրա կարել էր այդ կտրվածքով խուլիգանության քրեական հոտված, որը եթե չեմ սխալվում օրեր առաջ կարճվել է, բայց դրա ընթացքում նույնիսկ մի բռնակ դրան չէր վնասվել, ինչը չես կարող ասել ձեր ֆերիկ մուտքի մասին ռադիոտում, այնտեղ ընդեղ ոնց որ բռնակներից առանձնապես չէիք օգտվում, ու շարունակում եմ այդ հարցը, թե արդյոք կրակել է այդ դեպքում ճիշտ էր, եթե ինձ եք հարցնում, ոչ ճիշտ չէր, բայց նույն տրամաբանությամբ դուք ասցիք քաղաքական գործիչներ են մուտք գործել, այս դեպքերում են քաղաքական գործիչներ մուտք գործել, կրակեին, թե չկրակեին։ Շարունակենք, շատ խոսվեց բանակի սպառազինության վիճակի մասին, հիշեցնեմ, ապրիլյան պատերազմից հետո այն ժամանակ դեռ պատգամավոր Նիկոլ Վովայի Փաշինյանը, երբ այցելեց Արցախ ու այնտեղ երկիր մեդիային տված հարցազրույցի ընթացքում ասեց, որ բանակում առկա բոլոր են խնդիրները, որոնք վեր են հանվել ապրիլյանի հետ կապված, վերացվել են, մեծ աշխատանք է տարվում փոփոխությունների, բարեփոխումների և բավական լավ գնահատականներ տվեց կատարվող աշխատանքների համար։ Շարունակելով նույն թեման, պիտի ասեմ հետևյալը. Բոլոր այն մարդիկ, որոնք կանգնած էին Բաղրամյան փողոցում և գողրում էին ազգ բանակ հաղթանակ, հավատում էին թե մեր ազգին, թե մեր բանակին, ու թե մեր հաղթանակին, իրանք պարտության մեղավորներ ման չէին գալիս, իրանք միշտ կանգնած էին մեր բանակի կողքին։ Շատ հեշտ է հիմա փորձել նենգափոխություններ անել, բայց այդտեղ նմանօրինակ մոտեցումներ ունեցող անձինք չկային։ Եվ դուք ինձ ստիպեցիք մարտի 1-ի մասին շատ խոսելու ընթացքում, պարոն Քոչյան, ես իհարկե կարդացել եմ այն հրապարակումները, որոնք դուք արել եք և տիկին Սաֆարյանը մարտի 1-ի հետ կապված, բայց եթե այդքան է տարակրված եք այդ խնդրով, մի բան էլ ավելացնեմ, գուցե երբ որ ազատ ժամանակ ունենաք, դա էլ ներառեք ձեր զեկույցների մեջ։ Ես այնտեղ կանգնած եմ եղել մարտի 1-ին որպես ցուցարար, դա հայտնի փաստ է, շատ եմ դրա մասին խոսել, և որպես ցուցարար հիշացնեմ մի դրվակ ձեր քաղաքական ղեկավարի մասնակցությամբ։ Երբ որ Նիկոլ Վովայի Փաշինյանը մուտք գործեց Միասնիկյանի արձանի շրջակայքին, այն ժամանակ իրենք առաջարկում էին դա անվանել հեղափոխության հրապարակ, չգիտեմ ձեզանից նույնիսկ քանի հոգին է այդտեղ ներկա եղել, որ հիմա պես բոցաշունչ խոսում է մարտի 1-ից, ես դպրոցական էի և ռոմանտիզմով էի տարապում, առաջին բանը, որ տեղի ունեցավ, ցուցարարները սկսեցին ծափահարել իրեն, գիտեք ինչ էր պատասխանը, ինքը բարձր սկսեց բղավել, ինչ եք ծապ տալիս, քարեր վերցրեք ու փայտեր,
Այդ քարերն ու փայտերը դուք ինչպես արտահայտեցիք, պարոն Քոչարյան, կարող էին լինել այդ 10 զոհերից յուրաքանչյուրի մահվան պատճառը։ Կարող էին լինել։ Այնպես որ մարտի 1-ի մասին խոսելիս, Վահագ ջան, դա պարոն Ալեքսանյանն է ուսում խնդրում։ Դա հավանաբար այն ժամանակ էր, երբ որ դուք Բարգավաճ Հայաստանի համար էիք աշխատում, ուստի դժվար թե այնտեղ ներկայանեք ու հիշեք, թե ինչ էր տեղի ունենում։ Այնպես որ ամեն բանի մասին խոսելիս միշտ սպասեք, որ կարող է լինել նաև հակազդեցություն։ Իսկ թե ինչպես են քվեարկելու, կհայտարարեն քվեարկությունից առաջ, բայց կարծում եմ ակնհայտ է։ Շնորհակալ եմ։